հարգելի դիտողներ, թողարկման սկզբում անդրադառնանք Արցախից տեղահանվածների խնդրին, թերևս այն ամենազգային հարցերից մեկն է։ Արցախից Հայաստան տեղափոխված շուրջ 20,000 մարդուց, 5,000-ը դեռևս ապրում է առանց սեփականության, ապրում է վարձով և ինչ-որ մեկի տանում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը Արցախից տեղահանված մեր հայրենակիցներին տրամադրեց սերտիֆիկատ, որպեսզի հիպոտեկով վարկ ձևակերպեն, հիպոտեկային վարկ ձևակերպեն, տուն գնեն և այլն։ Երևանում տուն գնելու համար պետությունն առաջարկեց 8 միլիոն, մարզերում 10 միլիոն և Արցախում ապրելու դեպքում 12 միլիոն։ Կառավարությունը նաև Արցախից տեղահանված մեր հայրենակիցներին առաջարկեց սահմանամերձ բնակավայրերում ապրել։ Դրանի պատասխան օրինակ հաշտակցիներն ասացին. «Ինչ է մենք թնդանոթի միս ենք, սահմանապահ ենք»։ Կաշատախցիները նաև մի շատ կարևոր խնդիր, այսպես ասած, մեջ բերեցին. «Բանկը դեռ պիտի գնահատի, իսկ բանկը կես գինն է տալիս»։ Եվ դա հստակ չէ, արդյոք պետության կողմից այդ ֆինանսավորումը կբարձրացվի, թե ոչ։ Դեռ վերևներում է, դա հստակ չէ։ Հետևաբար նրանք կոպեկներ են համարում պետության կողմից տրվող այդ գումարները և հստակ լուծում են պահանջում, մարդավարի լուծում են պահանջում, որպեսի չեղարկվի այդ որոշումը և նորմալ լուծում տրվի խնդրին։ Գիտեք, նրանք ասում են, բավականին դժվար է տարիներով շահած պահած տուն կորցնել, բավականին դժվար է դռնետուր ընկնել, ինչ-որ մի տեղ վիրավորական է դրա համար պետությունից կոպեկներ ստանալ։ Ես ուզում եմ մի համեմատություն անել և նախորդ թողարկումներում եմ ձեզ դրա մասին ասել, որ 2023-ին բարձրացվելու է և կամ ավելանալու է ոստիկանությանը տրամադրվող ֆինանսավորումը, հատկացվելիք ֆինանսավորումը։ Այս ֆոնին, որ կա արցախցիների այս խնդիրը, բարձրանում է ոստիկանության հատկացվելիք գումարը։ Գուցե նրա համար, որ ավելի մեծ եռանդով եռաբլուրից քարշ տան Արցախի ու Հայաստանի համար զոհված տղաների մայրերին։ Հարգելի դիտողներ, մի փոքր խոսենք Սյունիքի մասին։ Օկուպացրած Շուշիում, մեր հայկական Շուշիում, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարեց, որ ադրբեջանական զինուժը ռազմավարական բարձունքներում է, ասաց, որ դիտարկում են Գորիսը, Կապանը, Ջերմուկը և այլն։ Նախ, կոնկրետ Սյունիքի մասով ռազմավարական բարձունքներով ասելով հասկանանք Կապանի Փայլասարը, Վարդանասարը, Գորիսի Քաչալսարը, Իշխանասարը և այլն։ Կոնկրետ դիտարկում է Գորիսը, Կապանը, օրինակ Գորիսը դիտարկում է Քաչալսարից, Քաչալսարը գտնվում է Թիկունքն է համարվում Սև լճի, օրինակ Կապանը։ Կապանը թերևս ամենախոցելի քաղաքն է և ամենախոցելի բնակավայրերից, որովհետև օրինակ գիտեք, որ Կապանի օդակայանի դիմացը ադրբեջանական զորքն է, շպանգիծը ընդամենը 50-100 մետր է, պատկերացնում եք, ամենամոտն է գլխավոր մայրուղում և եթե ադրբեջանական զինուժը իր առջև խնդիր դնի, ցանկացած դեպքում կարող է որոշակիորեն առնվազն խնդիրներ ստեղծել ճանապարհի երթևեկության համար, կասեցնել երթևեկությունը, հետևաբար կկտրվի ողնաշարը, այսպես ասած։ Սիսիան համայնքն է վերջերս թիրախը դարձել։ Սեպտեմբերյան մարտերը, դրանից առաջ մեկօրյան մարտեր Նորավանի մատույցներում և այլն։ Կրակոցները լսելի են Սիսիան քաղաքից, թշնամին երևում է Սիսիան քաղաքից։ Հարգելի դիտողներ, նաև մի փոքր անդրադառնանք հենց խոշորացված համայնքի, Սյունիքի մարզի խոշորացված համայնքների բնակավայրերին։ Երևի առաջինը սկսենք Տեխ համայնքից։ Տեղ համայնքում մի բնակավայր կա, Արավուսը։ Արավուսի խաղաղ բնակչությունից ադրբեջանական զորքը ընդամենը 300 մետրի վրա է։ Ադրբեջանական զորքը մեր ժողովրդի առօրյան է դիտարկում, գնալ գալը և այլն, մեր ժողովուրդներն անզեն աչքով տեսնում է ադրբեջանական զորքի։ Տեղ համայնքի գրեթե բոլոր բնակավայրերն են այս պահին ոչ թե սահմանամերձ, այլ սահմանապահ։ Հիշենք օրինակ մեկ տարի առաջ, թե ինչպես ադրբեջանական զորքը գրեթե գյուղ մտավ, Խոզնավար։ Տարհանվեցին փոքրեր, կանայք և այլն։ Նույն իրավիճակը հիմա նաև որոշակիորեն ներքին հանդում է Սրաշենում, իհարկե Կապան համայնքի ներքին հանդ և Սրաշեն բնակավայրերում և անվտանգության նկատառումներից հարգելի դիտողներ շատ բաներ չեն ասում, բայց մոտավոր իրավիճակը կարելի է պատկերացնել հետևյալ կերպ։ Բացի Տեղ համայնքից, և Կապանում, և Գորիսում, և
Սիսյանում, այդ 4 թիրախավորված համայնքներն են, որի բնակավայրերը եւ քաղաքները դիտարկում է ադրբեջանական զինուժը։ Ալիևը հայտարարում է, որ ամեն ինչ ավարտված չէ եւ որ Հայաստանը պետք է կատարի իր արժեք դրված պարտականությունները, նա կրկին անգամ խոսեց Զանգեզուրի միջանցքի մասին, չասած ինչ փաստաթղթով մենք պիտի Զանգեզուրի միջանցքը տանք եւ այդպիսով կատարենք մեր պարտավորությունը, բայց շատ կարեւոր մի բան. Մենք ունենք բանավոր պայմանավորվածությունների վատ նախադեպեր, օրինակ ինչպես հանձնվեց Գորիս Կապանը, Կապան Ճակատեն ճանապարհը, Կապան Սովխոզ Ագարակ ճանապարհը, այո, որևէ թղթի վրա մենք դա չտեսանք։ Եվ ենթադրաբար այո եղել են բանավոր պայմանավորվածություններ, եւ ենթադրաբար այս դեպքում հավանական է, որ կա բանավոր պայմանավորվածություն։ Եվ ընդհանրապես գրավոր եւ բանավոր պայմանավորվածությունների հիման վրա է, որը ստեղության սեղմվում է Արցախը, սեղմվում է Սյունիքը, սեղմվում է Հայաստանը։ Սիրելի դիտողներ, Նիկոլ Փաշինյանը 3 նոյեմբերի 11-ին հարցազրույց է տվել Հանրային հեռուստաընկերությանը։ Նա ասել է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս եւ ինչքան կարող ենք մենք դրա մասին չարձանագրենք։ Իհարկե սա մեր քննարկումների տեղիք է տվել եւ նա խոսել է Լիսաբոնից, խոսել է մադրիդյան սկզբունքներից, ասելով, որ հենց այդ ժամանակվա թղթերով է ըստ էության Ադրբեջանի մաս համարվում Լեռնային Ղարաբաղը։ Սկսենք Լիսաբոնից։ Ուրեմն 1996 թվականի դեկտեմբերի 2-ից 3-ը Պորտուգալիայի մայրաքաղաք Լիսաբոնում տեղի է ունենում ԵԱՀԿ գագաթնաժողով, որի շրջանակում անդրադարձ է կատարվում նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորմանը։ Գագաթնաժողովի պատվիրակներն ընդունում են գործող նախագահի հայտարարությունը, որով վերահաստատվում է Լեռնային Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և վերջինի սկզբում Լեռնային Ղարաբաղի ինքնակառավարման բարձր մակարդակի շնորհում Հայաստանը միակ երկիրն է, որը դեմ է քվիարկում դրան, վետո է դնում։ Այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանն էր եւ իր ելույթի խոսքում բովանդակային առումով միտքը հետեւյալն էր, որ Հայաստանի համար կարևոր է եւ առաջնայիններից է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարգումը։ Եվ այս ֆոնին ասել, որ այդ ժամանակ Ադրբեջանի մաս էր արդեն Լեռնային Ղարաբաղը, ըստ փորձագետների դա առնվազն ոչ ճիշտ տեղեկատվություն է, փաստերի խեղաթյուրում է կամ էժանագին մանիպուլյացիա։ Գանք մադրիդյան սկզբունքներին։ Մադրիդյան սկզբունքներում նախ առաջին հերթին կետ կար, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակին, որը վերաբերում է միջազգային երաշխիքներին, որը վերաբերում է անվտանգության ապահովմանը, վերաբերում է Արցախը Հայաստանի կապող ճանապարհին, իրավական կարգավիճակին հետագայում եւ այլն։ Եվ ասել, որ սրանով մեծ հաշվով Ադրբեջանի մաս է համարվում Լեռնային Ղարաբաղը, կրկին ասենք, որ այո, էժանագին մանիպուլյացիա է առնվազն։ Ադրբեջանը այո դժգոհ էր մադրիդյան սկզբունքներից, որովհետև մեծ հաշվով այնտեղ խոսվում էր կարգավիճակի մասին, եւ միջև 2018-ը սեղանի մադրիդյան սկզբունքներն էին, կազանյան սկզբունքներն էին եւ այլն։ 2018-ից հետո Նիկոլ Փաշինյանը սկսեց իր զրոյական կետը, հետևաբար խոսել, որ նախկինում 100%-ով հանձնել են Արցախը եւ ճանաչել են Արցախը Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, առնվազն փաստերի խեղաթյուրում է ըստ փորձագետների։ Հարգելի դիտողներ եւ թողարկման վերջում խոսենք միջազգային թեմայից, մասնավորապես Ռուսաստան ու Չինաստան հարաբերություններից։ Ըստ միջազգային ագետ Դմիտրի Դրենինի, 21-րդ դարում Ռուսաստանի արտաքին քաղաքական հավասարակշռության փորձակալը լինելու է Չինաստանը։ Այս երկու երկրները անմիջական հարևան են եւ շուրջ 4300 կիլոմետր սահման ունեն ընդհանուր։ Ժամանակին այդ սահմանը եղել է խնդրով առարկա, սակայն 2000-ականներից արդեն այդ սահմանային խնդիրը վերացել է, տեղի է ունեցել սահմանազատում, սահմանագծում, մի խոսքով սահմանը համաձայնեցվել է։ 21-րդ դարում Չինաստանը, 21-րդ դարի սկզբին Չինաստանը ըստ էության այնպիսի վտանգ ու սպառնալիք չի համարվում Ռուսաստանի համար, ինչպիսի օրինակ մյուս երկրներն են, սակայն կարող է այո վտանգ ու սպառնալիք համարվել, եթե օրինակ Չինաստանում կան ագրեսիվ ուժեր,
որոնք կփորձեն վարել ցավալապաշտական քաղաքականություն։ Ռուսաստան, ԱՄՆ, Չինաստան։ Աշխարհում իրենք 3 ռազմական գերտերություններն են եւ ռազմական փորձագետների խոսքով Ռուսաստանի միջուկահարթային ներուժը համահավասարազոր է ամերիկականին եւ որոշակիորեն նաեւ գերազանցում է չինականին։ Տնտեսագետներն էլ ասում են, որ Չինաստանի հետ Ռուսաստանը պետք է զարգացնի եւ կարող է զարգացնել իր համագործակցություն ձեռք բերել եւ զարգացնել այդ հարաբերությունները տնտեսական, մասնավորապես այն պայմաններում, երբ Եվրոպայի երկրների շատ երկրների հետ կան առևտրատնտեսական սահմանափակումներ, այսպես ասած։ Ընդհանրապես Պեկինը, Մոսկվան իրար հետ համագործակցում են մի շարք խնդիրների շուրջ, դա կլինի կիբերավտանգության խնդիրների շուրջ, Սիրիայի խնդրի եւ այլն, բայց շատ կարեւոր մի առանցքային նրբություն կա։ Տեսեք, տեղի ունենում Արևմուտք եւ Ռուսաստան արճակատում։ Դրան զուգահեռ զարգանում է Չինաստանը։ Այո, ինչն էլ կարող է իր հերթին բխեցնել, որ Չինաստանը ավելի մեծ ազդեցություն ունենա տարածաշրջանում, հարևան երկրների վրա եւ այլն, իսկ Ռուսաստանը գիտեք, որ գենետիկորեն անհանդուրժող է, որևէ պետության պետությունից իր նկատմամբ գերիշխանություն կամ ընդհանրապես գերիշխանություն, հետեւաբար փորձագետները նշում են, որ այո, Ռուսաստանը պետք է հարաբերությունները էլ ավելի զարգացնի Չինաստանի հետ, հաշվի առնելով նրանից եկող մարտահրավերները եւ փորձելով չեզոքացնել դրանք։ Այսքանից հետո, հարգելի դիտողներ, ինձ մնում է ասել ձեզ՝ պատկացեք։